Բարև ձեզ։ Էկրանին երևում է շտապ եպանելաձգելի բժշկական օգնության կանչի թերթիկը, որի տվյալները հարկավոր է մուտքագրել համակարգ։ Մանրամասն անդրադառնալ դեպի դաշտերի։ Սկզբում ներածվում է թերթիկի համարը, կանչի ամսաթիվը և ժամը, շաբաթվա օրը և կանչի կոդը։ Այնուհետև նշվում է ֆինանսական աղբյուրը։ Թերթիկի հաջորդ բաժինը ժամային մանրամասն նկարագիրն է և բաղկացած է հետևյալ դաշտերից։ Կանչի ընդունման ժամը, կենտրոնական դիսպետչերականից կանչի ենթակայան փոխանցելու ժամը, բրիգադին փոխանցելու ժամը, բրիգադի մեկնելու ժամը, տեղ հասնելու և վերադառնալու և անհետաձգելի օգնություն ցուցաբերելու ժամը և անցած ճանապարհը կիլոմետրով։ Հաջորդ երեք բաժինները նկարագրում են կանչը, դրանք են կանչի պատճառը, հանկարծակի առաջացած իրավիճակ և քրոնիկ հիվանդության ստացում։ Այս երեք բաժնից հետո գալիս են 4 ադմինիստրատիվ ինֆորմացիա կրող բաժիններ։ Կանչի վայրը, հիվանդի անձնական տվյալներ և դիսպետչեր 103, պացիենտի տվյալները առավել մանրամասն ճշտված։ Կանչի արդյունք և կանչի տեսակ բաժինները նույնպես նկարագրում են ստացած կանչը։ Հաջորդ բաժիններում նկարագրվում է կանչի ընթացքում գրանցած և կատարած գործողությունները, պացիենտի գանգատները, օբյեկտիվ տվյալները, անհետաձգելի միջամտություններ և ցուցաբերած օգնություն, մեղամիջոցներ, առաջացած բարդությունները։ Ամենավերջին դաշտը վերաբերում է ցուցաբերած օգնության ելքին և ուղեգրին։ Հարկ է նշել, որ համակարգում յուրաքանչյուր տվյալ ունի իր տեղը և այստեղ դասակարգումը տարբերվում է թղթային ֆորմի դրամաբանությունից։ Ինֆորմացիա մուտքագրելու համար բացենք այցերի գրանցման ֆորմը և գրանցենք նոր այց։ Այց գրանցելու մանրամասն բացատրությունը կարող է դիտել համապատասխան ուսումնական մոլորակում։ Նոր այց գրանցելու համար կատարենք նշում բժշկի բուժքրոջ մոտ և սեղմենք նոր այց կոճակը։ Մուտքագրենք պացիենտի տվյալները հիմք ընդունելով ձևում կարմիրով նշվածը։ Անի Մինասյան։ Ընտրենք տվյալները։ Լրացնենք այցի պլանը։ Այցի տեսակ ընտրենք շտապ օգնության կանչ։ Դիման նպատակը նշենք այլ։ Ֆինանսական աղբյուրը պետ պատվեր։ Հիշենք և պահպանենք այս ամբողջությամբ։ Այնուհետև բացենք դեպք ծառայություն ծածկույթ բաժինը և լրացնենք դեպքը։ Այս բաժնին համապատասխանում են կապույտ շրջանակում նշված տվյալները։ Սեղմենք նոր կոճակը և նկարագրություն դաշտում գրենք առաջին նշման տվյալը հիշենք։ Եթե շրջանակով նշված հաջորդ բաժնում նույնպես ունենք նշում, ապա ավելացնենք նաև այն։ Հիշենք։ Եթե ախտորոշում ունի կոդ, ապա պետք է լրացնել կոդ դաշտը։ Ծառայություն ավելացնելու համար սեղմենք ավելացնել ծառայություն և ընտրենք կանչի կիլոմետրաժին, վայրին, տեսակին և աստիճանին համապատասխանող ծառայությունը։ Օրինակ, եթե ընդհանուր հոսպիտալացման կանչ է և այն գծային է, կատարվել է Գյումրի կամ Վանաձոր ուղղությամբ, այդ ժամանակ անհրաժեշտ է ընտրել ընդհանուր գծային բրիգադի կանչ Գյումրի-Վանաձոր ծառայությունը։ Մեր դեպքում գծային կանչը դեպի Երևան, ավելացնենք համապատասխան ծառայությունը և պահպանենք։ Պահպանենք այս ամբողջությամբ։ Ավելացնենք համապատասխան ծածկույթը, ընտրենք ծածկույթ, ընտրենք վերևում ավելացրած ծառայությունը, ընտրենք պակոտված ծածկույթը, հիշենք և պահպանենք այս ամբողջությամբ։
Բացենք պատմություն բաժինը։ Մուտքագրենք կանչի ընթացքի նկարագրությունը պակ փաստաթղթեր բաժնում, քանի որ այն վերաբերվում է գործողության, չափման կամ նշանակված դեղամիջոցի։ Դրա համար բացենք պակ փաստաթղթեր բաժինը, սեղմենք պլյուս կոճակը, ընտրենք չափում և ավելացնենք զարկերակային ճնշման, անոթազարկի և մարմնի ջերմաստիճանի չափումները։ Հաստատենք։ Մնացած չափումները կարելի է ավելացնել նույն կերպ։ Կրկին սեղմենք պլյուս կոճակը և ավելացնենք անհետաձգելի միջամտություն և ցուցաբերած օգնություն բաժինում նշված գործողությունները։ Ավելացնենք 110 կոդով գործողությունը։ Հաստատենք։ Նույն երբ հնարավոր է ավելացնել նաև մյուս գործողությունները, ավելացնենք դեղամիջոցը նորից սեղմելով պլյուս կոճակը, նշենք ակտիվ դեղանյութը, և բրենդային անունը, ընտրենք դեղաչափը, չափման միավորը, քանակը, թողարկման ձևը և հաստատենք։ Եթե կա ուղեգիր, լրացնենք այն օրագիր բաժնում։ Մեզ մոտ այն առկա է, բացենք արտաքին ուղեգրում հաստաթուղթը, մուտքագրենք ուղեգրման տեսակը, թերթիկի համարը, և հուշաստատության կամ բժշկի տվյալները, և հիշենք փաստաթուղթը։ Պատմություն բաժինը խմբագրելուց հետո վերադառնանք դեպքերին և փակենք ախտորոշում դաշտի նշմանը համապատասխան դեպքը ելքի մասին ինֆորմացիան լրացնելու դեպքում։ Մեզ մոտ այն նշված է դեղինով և որակված է լավացում։ Ավելացնենք և պահպանենք։ Պահպանենք այցը։ Այսպիսով ավարտեցինք այս թերթիկի լրացումը։ Շնորհակալություն ուշադրության համար։